Քաղաքի շուկային հարակից տարածքում գտնվող ավտոբուսների կանգարն այսօր դատարկ էր։ Գիշերը տեղացած առատյան պատճառով յուղերի հետ կապ ապահովող ավտոբուսները չեն աշխատել։ Յուղական ճանապարհներն անբարեկարգ են, երթևեկությունը ձմռանն անհնարին է դառնում։ Ձյունը այսօրվա համեմատաբար մնացած օրերի հետ ավելի շատ է, դուք տեսնում եք, երթուղիները համարյա թե ոչ մեկն էլ չի աշխատում։ Հիմա նոր օրվա երկրորդ կեսին մի հատ ավտոբուս իջավ, ոնց որ օձունից, բայց կբարձրանա թե չէ, չենք կարող իմանալ, տրանսպորտը հիմնականում չի աշխատում։ Մեր ճոճկանը երթուղին քանի օր արդեն մի շաբաթա չի աշխատում։ Ճոճկանից իշնող են ձորում, մինչև այրումի ճոճկանի արանքին, ճանապարհը սառած է, դա գյուղապետի խնդիրն է, էլի այրումի կամ գյուղապետի համայնքի խնդիր, այսպես ասած, ինչ անի, ասենք քաղաքապետանը, ինչ անի, ակորու ճանապարհը հիմա ընդհանրապես հնարավոր չի տրանսպորտ աշխատացնել։ Չաշխատող երթուղիներ, հիմնականում գյուղական համայնքներն սպասարկող երթուղիները այսօր փակ են, կարելի ասել։ Ես առավոտյան ժամը 6-ից 6:30 եղել եմ ակների ճանապարհում Հողպատի օձունը, մենք չենք սպասարկում, բայց օձունի մեքենաներն իջել են, ես տեղյակ չեմ նայել ճանապարհը, բայց ակները և Հողպատը եղել են ոչ թե դժվար անցանելի, այլ միանգամայն անանցանելի։ Եթե մարդատար փոքր մասնավոր փոխադրումները կամ տաքսի ծառայության մեքենաներն աշխատում են, իմ կարծիքով դա դեռ չի նշանակում, որ ճանապարհը երթևեկելի է։ Մենք գործ ունենք կանոնավոր ուղևորափոխադրումների հետ, և մեզ համար առաջնայինը ուղևորների անվտանգությունն է։ Ներքաղաքային ճանապարհների առավել վտանգավոր հատվածներն անընդհատ մաքրվում են, ձյանչի դադարելու պատճառով, սակայն մեքենաների համար երթևեկելը դժվարանում է։ Ալավերդու բարեկարգում սահմանապակ պատասխանատվությամբ ընկերությունը փողոցներում ձյան մաքրման աշխատանքները սկսել է գիշերը, ժամը 4:30-ից։ Սահմանապակ պատասխանատվությամբ ընկերության աշխատակիցների համար ձյան նման առատությունն անակնկալ է եղել։ Առատյուններ չէինք սպասում, բայց մեծ արագությամբ քաղաքապետը դիմեց ճամբաժնին, ճամբաժինը իրեն տրակտորը տվեց մեզ, երկրորդ տրակտորը հանեցինք, մեր տրակտորը, երկու տրակտորով աշխատեցին, մի կարամ ասեմ, բարվոք վիճակ է, աղ տարբեր տարածքներում ցանել ենք շլակի հետ միասին, դա լինի ծննդատուն, Շնաձորիկ, մեր Սարահարթի ճանապարհ և այլ և այլ։ Առատյունը խոչընդոտել է նաև քաղաքացիների բնականոն Առորյան։ Փողոցներում այսօր փոքրաթիվ անցորդների կարելի էր հանդիպել։ Ճանապարհների սարած լինելու պատճառով մարդիկ տրանսպորտային միջոցներից էլ են քիչ օգտվել, փաստում են վարորդները։ Համարյա թե չկա, ճիշտն ասած, շատ է պակասել։ Բնականաբար մարդիկ երևի մի քիչ իրենց ավելի լավ են զգում ճոպանով, ասենք, երթևեկելու, քան թե գերադասում են ավտոբուսով կամ միկրոավտոբուսով։ Դժվարությունն է նա ավտոափախչում է, սորո մի կերպ առաջ ենք տալելի կորներից, քիչ են, ուղևոր չկա, մարդիկ վախում են նստեն։ Ճանապարհների վտանգավորությունը և ուղևորների քիչ լինելը հաշվի առնելով, ներքաղաքային երթևեկությունը համակարգող Քարապ Տրանս ՍՊ-ն այսօր երթուղի է հանել ավտոբուսների ու միկրոավտոբուսների մի մասը միայն։ Տաթևիկ Ճողուրյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։